8-ամյա Մարին արդեն գիտի, ինչ է կոմպոստացումը։ Ես հասկացա, որ չպետք է քսել այն իրերը, որոնք չեն կարողանում քայքայվել։ Երևանի բուսաբանական այգին մեկնարկել է համայնքի բնակիչների ներգրավումը Երևանի բուսաբանական այգում կոմպոստացման և այգեգործության զարգացման ծրագիրը։ Այն իրականացվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների անտառային ծառայության և Ռեդ Կովկասի աջակցությամբ։ Շատ կարևոր ծրագիր է սա մեր համար, որովհետև բուսաբանական այգին, որը բուսաբանության ինստիտուտի մի մասն է, լինելով էկոկրթական և գիտական հաստատություն, հենց էկոկրթական է ծրագրի բաղադրիչը հանդիսանում սա, և մենք իրականացնում ենք դա սերունդներին և ամենակարևորը համայնքային բնակիչներին սովորեցնելու համար, թե ինչ կարևորություն ունի կոմպոստացումը։ Շահառուների հետ հանդիպմանը մանրամասն ներկայացվեց, ինչ է իրենից ներկայացնում կոմպոստացումը։ Ծրագրի նպատակն է բուսաբանական այգու կոմպոստացման տարածքում հարակից համայնքների բնակիչներին հնարավորություն տալ վերամշակելու թափոնները, սննդի բույսերի մնացորդները, թուղթը, ստվարաթուղթը և այլն։ Ծրագրի հիմնական նպատակն է և կրճատել օրգանական թափոնների արտանետումը շրջակա միջավայր, դրանով իսկ նպաստելով թափոնների կառավարմանը և նաև ստեղծել թափոնից ստեղծել կարևոր արժեքավոր պարարտանյութ բնության և ընդհանրապես բնապահպանության համար։ Բնակիչները կարող են տանահավաքվող կենսակայքայվող թափոնները բերել բուսաբանական այգի, դնել կոմպոստացման արկղում, որոնք համապատասխան փուլեր անցնելուց հետո կդառնան օրգանական պարարտանյութ։ Ասպրան Սարատիկյան, Էդգար Դավթյան, Լուրեր։